Աշխատանքային օրենսգրքի համաձայն աշխատանքային պարտականությունները բարեխիղճ կատարելու համար գործատուն կարող է խրախուսել աշխատողին։ Աշխատողի նկատմամբ կարող են կիրառվել խրախուսանքի հետևյալ տեսակները. Առաջին՝ շնորհակալության հայտարարում, երկրորդ՝ միանվագ դրամական պարգևատրում, երրորդ՝ հուշանվերով պարգևատրում, չորրորդ՝ լրացուցիչ վճարովի արձակուրդի տրամադրում, հինգերորդ՝ կարգապահական տույժի հանում։ Կոլեկտիվ պայմանագրով կամ կազմակերպության ներքին կարգապահական կանոններով կարող են նախատեսվել խրախուսանքի այլ տեսակներ ևս։ Օրենքով նախատեսված դեպքերում և կարգով աշխատողները կարող են ներկայացվել պետական պարգևների։